Հասանք, վերջապես նորմալ հաց կուտենք համով։ Հա, բայց մամայի սարքած ինչի հասնի։ Հա, իրանք ավելի համով են անում։ Մարս չնեղանաս։ Դու էլ գիտես, ես էլ երգել չգիտեմ։ Ամեն մեկս մեր սխալը պետք է ընդունենք։ Պապ, սաղի մոտ հերիք ա մամայի վրա բոցվես։ Այդ բոցերը տունը արա։ Եթե սաղի մոտ պիտի չանեմ էլ իմաստը ստենդափից։ Չէ, Մարես, մենք իրար դրա համար ենք սիրում, Մարես։ Մար, Արես դենտի որ կուպեն ես ուզում, էսի կարաս նստես, էսի, մենք են մեկն ենք նստելու։ Պապ, Դե կատակ եմ անում, այսօր մեր հետ կնստի։ Գելեք, լավ, լավ, մոր, կյանք։ Մարես, ասում եմ ճուտ պիտի բերեինք, ոչ թե սրան էս։ Պապ։ Այստեղ էլ Թոնին ա, Մարես, այսպես վերցնում ենք, կարտոշկի, խոզի մատերը, այսպես։ Օպա։ Կախում ենք Թոնիրը, վայելում ենք։ Ոնց չանես, պապ։ Մտքից լավ շուտ կա երեկ է, բայց լավ, բախտը բերեց մար։ Օխ, բայց մի հատ անեմ էլի, մի հատ շուտ։ Լավ էլի, պապ։ Մի հատ լավ հումոր եմ անում։ Բայց խայտառակ ես անում։ Լավ, մար բախտը բերեց, էս բան էի մտածել։ Տլես խոզի չալաղաջ կտոնե, էս սարի տակ ձկանոցում սաղ թոնրի մեջ են սարքում մարս։ Էս էլ իշխան ա, բայց եթե կուզես հենց հիմա ստերլես, բռնենք գցենք թոնիրը։ Մեկը փող տվողը դու ես։ Լավ ասի, չենք խնդում, հա, լավ։ Լավ դե նեղանում քնում եք, իզուր եկանք ակումբ գյուղ հասանք սարի տակ ձկանոց։ Պա դե խոստացի, որ էլ մամայի վրա բոց չես անի։ Դե լավ դե, դու գնացեք, ես մտնեմ համով հաց ուտեմ։ Լավ դե։